Հայաստան 20 տարեկանների համակարգը մասնակցել է Ռումինիայում կայացած Եվրոպայի բասկետբոլի առաջնության ու ի վերջո գրավել է 17-րդ տեղը երեքական հաղթանակների ու պարտության արկայությամբ։ Մեր թիմը բաղկացած է եղել Ամերիկա հայերից ու Հայաստանաբնակ մեկ բասկետբոլիստից՝ Գյումրու Արամ Սարգսյանի անվան խաղերի մարզադպրոցիսան Հայկաս Գրիգորյանից։ Գրաված տեղն այնքան էական չէր, որքան վերջին հանդիպումն Ադրբեջանի համակարգի հետ, որն ավարտվել էր մեր հայրենակիցների հաղթանակով 82-80 հաշվով։ Ես Հայաստանի հավաքական երիտասարդական կազմում միակ հայաստանցին էի, ինչպես գիտեք, ես գյումրեցի եմ, ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի հավաքականում եմ գտնվում։ Չնայած նրան, որ թիմակիցները եկել էին Ամերիկայից, բայց եկել են նրանք իրենց ազգը, իրենց հայրենիքի համար են եկել խաղալու։ Մենք Ռումինիայում ունեցանք 6 հանդիպում, որոնցից 3-ում հաղթեցինք, 3-ում պարտվեցինք, բայց մեր համար ամենա ուրախալի ու ամենա լավ հանդիպումը եղավ Ադրբեջանի հետ, եւ մենք այդ խաղում հաղթեցինք, շատ դժվարին պայքարում հաղթեցինք, բայց մեր թիմը նվիրված էր։ Հայկազը հաճախ է մարզվում դերաս բասկետբոլիստերի հետ, նրանց սովորեցնելով այս գեղեցիկ խաղի այբուբենը, ու նրա յուրաքանչյուր դետում դարժանանում է մատաղ սենատի կողմից հատուկ ուշադրության։ Նա հիշում է Ադրբեջանի հավաքականի հետ խաղի կապած շատ մանրամասներ։ Ունենք մենք մեր թիմում Սևամորթ խաղացող, որ ամերիկացի էր, բայց նա բոլոր տեղեկին, բոլոր մեր թիմակիցներին ոգևորում է, որ պետք է, էլի Հայաստանի համար պետք է այս խաղը հաղթենք։ Խաղից առաջ շատ էին խոսակցություններ, որ կարող է պարտվենք Ադրբեջանին, բայց մենք բոլորս թիմը, մեր թիմի խաղացողներով հավաքվեցինք, ես խոսացի մեր թիմի տղեկի հետ, որովհետև նրանք ինչքան ուզեն իրենց հայրենիքի համար են եկել, ես էի Հայաստանցին հենց, ես իրանց հետ խոսացի, ասի, որ պետք է այս խաղը, հաղթելու ենք, պարտադիր հաղթելու ենք, խաղացինք շատ լավ այդ խաղը, հաղթեցինք ուժեղագույն ձև, ոչ չենք պատկերացնում, էլի ինչ բան տպավորություններ այդ խաղի ժամանակ։ Հայկազ Գրիգորյանի անձնական մարզիչ Արտակարությունյանը հպարտ է, ոչ թե Երևանը, այլ Գյումրին ունի մեր երկրի 20 տարեկանների հավաքականի միակ ներկայացուցիչը։ Ես անձամբ Հայկազ Գրիգորյանին շատ գոհեմ իմ սանից, անզինա հաղթեց Ադրբեջանին եւ մնացած թիմերին, մասնակցություն ունեցավ այդ հպարտությանը։ Ուրախ եմ, որ ունեմ նմանատիպ աշակերտներ այդ մեծ արենաներում ներգանալու եւ հանդես գալու համար։ Մարզադպրոցի տնօրեն Գյումրու տղամարդկանց թիմի ավագ մարզիչ Արման Տիրայանը գովունակությամբ փաստեց, որ Ադրբեջանի թիմի նկատմամբ տարած հաղթանակը պատմական է ու մեծ արժեք ունի։ Իսկ մատաղ սերնդի համար Այկազը վառ անհատականություն է, որից պետք է սովորել ու օրինակ վերցնել։ Սամվել Աղանյան, Արման Գասպարյան, Օրակից։